Շուրջ 10 օր է մեկնարկել է Երևանի ծաղկային եւ թփային ձևավորման աշխատանքները։ Այժմ մենք գտնվում ենք Ֆրանսիայի հրապարակում, որտեղ ընթանում են ծաղկային ձևավորման աշխատանքները եւ ինչպես միշտ վերջին տարիներին հրապարակը ձևավորվելու է Ֆրանսիայի դրոշի գույներով։ Ամբողջ քաղաքում մասսայական ընթանում են ծաղկապատման աշխատանքներ, դրանք հիմնականում իրականացվում են այգիներում, այգեպուրակային հատվածներում եւ ճանապարհների միջնաշերտային հատվածներում, հատկապես Երևան քաղաք մուտք գործող միջնաշերտերում։ Երևանի ծաղկապատման մեջ օգտագործվի շուրջ 400-500 հազար ծաղիկներ, անցած տարվա համեմատ մի փոքր ավելի շատ կլինեն բազմամյա ծաղկատեսակները եւ աշխատանքները նախատեսում ենք ավարտել մայիսի վերջին։